բայց նաև իհարկե այս տեմպը, որ մենք վերցրել ենք, այդ տեմպը որևէ կերպ չի կարելի կորցնել, որովհետև այն ինչ որ մենք անում ենք, այն ինչ որ այդ ծավալները, որ իրականացվում են, դեռևս չնայած աննախադեպ ծավալի կապիտալ ներդրումներ են անում, բայց անհրաժեշտ մինիմումի շեմից մենք դեռ շատ հեռու ենք. Ես էլ եկեք հաշվի առնենք. Կրթության ոլորտում այն օրը փոխվարչապետի հետ քննարկում ենք 300 դպրոցների ծրագիրը եւ այս իրականացման խնդիրներն ենք քննարկում եւ փոխվարչապետ Խաչատրյանը ասում է, եթե այս իրականացման խնդիրները չունենայինք, այն ինչ որ ASCII-ի արդյոք շինարարական ընկերություններ, ասում է, որ ճիշտ ժամանակն էր հաջորդ 300-ը նախագծելու. Այսինքն ուզում եմ ասեմ, մենք ասում ենք 300-300, այնտեղ տպավորություն չթվա, որ 300-ը կառուցեցինք, վերակառուցեցինք կամ հիմնանորոգեցինք, ավարտվեց։ Հաջորդ 300-ի հարցն առնելու, այդ 300-ից հետո հաջորդ 300-ի հարցն առնելու, նույնն էլ վերաբերվում է մանկապարտեզներին։ Այդ 500 մանկապարտեզը երբ կառուցենք, ավելի ճիշտ, երբ որ համոզվենք, որ արդեն վերջնականապես պետությունը իր անելիք հաջորդ է, հաջորդ 500-ի մասին պետք է խոսենք։ Եվ հաջորդ 500-ի մասին, նույնն էլ ջրամբարները, երբ որ 15 ջրամբարը կառուցենք, հաջորդ 15-ի մասին պիտի մտածենք, ջրամբար, ջրավազան եւ այլն։ Ես ուզում եմ մենք բոլորս արձանագրենք ճանապարհները, ասենք 1000 քանի կիլոմետր ճանապարհ ենք կառուցել կամ 2000, բայց դա մեր դեռ նվազագույն մինիմումի շեմից, որ ասենք այ կարող ենք համարել, որ մեր երկիրը նվազագույն անհրաժեշտ մինիմումը ունի։ Մենք այդ նվազագույն շեմից շատ հեռու ենք։ Ընդ որում ես ուզում եմ ձեզ հետևյալ տպավորությամբ կիսվել նաև, որ տեսեք կարևորագույն խնդիրներից, կարևորագույն խնդիրը որն է, մենք կառավարությունը իր քաղաքականությամբ պետք է ապահովի բարեկեցությունը մարդու։ Համաչափ բարեկեցությունը բոլոր մարզերում։ Հիմա օրինակ թվում է, թե պարզ հարցերի պատասխան կա, թե իսկ կառավարությունը ինչպես պետք է ապահովի բարեկեցությունը։ Ընդ որում սա շատ լուրջ գաղափարախոսական խնդիր է եւ կարող է տարօրինակ թվալ, բայց լորու մարզի արդյունքներով ինձ համար այդ հարցի վերջնական պատասխանը ձևակերպվեց։ Ես դրանում համոզվեցի։ Կառավարությունը բարեկեցություն պետք է ապահովի, առաջինը իրավակարգ օրենքի առաջ մարդկանց հավասարությունը ապահովելու միջոցով, երկրորդը, որը ուղիղ առնչվում է մեր թեմային, ենթակառուցվածքներ ապահովելու միջոցով։ Դա ինչ է նշանակում։ Բոլոր բնակավայրերը պետք է ունենան նորմալ, ոչ թե նորմալ, լավ ճանապարհ։ Բոլոր բնակավայրերում պետք է ջուրը եւ ոռոգման եւ խմելու լինի հասանելի։ Բոլոր բնակավայրերում էլեկտրաէներգիան պետք է լինի որակյալ հասանելի։ Ընդ որում մենք էլեկտրաէներգիա բառի հետ որակյալը շատ հաճախ չենք օգտագործում, բայց շատ հրատապ խնդիրա որակյալ էլեկտրաէներգիա ապահովում։ Լայնաշերտ ինտերնետը պետք է ապահովի։ Հաջորդը, մանկապարտեզը պետք է ապահովի, դպրոցը պետք է ապահովի, ամբուլատոր բժշկական ծառայությունները, այսինքն նախնական գյուղական համայնքներում ամբուլատոր բժշկական ծառայությունները, սրան գումարած են մարզական ենթակառուցվածքները, համարելով նաև կրթամարզական ենթակառուցվածքները պետք է ապահովվի, նաև լրացուցիչ զարգացման ծրագրերը, որոնք մենք անում ենք, դրանք ցանկը կարող է ավելանալ, կարող է պակասել ըստ կարիքների, եւ գլոբալ առումով իհարկե խաղաղությունը, եւ այս ապահովելուց հետո կամ այս ապահովելու ընթացքում կառավարությունը պետք է քաղաքացուն ասի, հարգելի քաղաքացի, մենք ապահովեցինք բոլոր պայմանները, որպեսզի դուք աշխատեք եւ ապահովեք ձեր բարեկեցությունը։ Այսինքն քաղաքացու, ինչպես բազմիցս խոսել են, կառավարության խնդիրը քաղաքացուն հաց տալը չէ, կառավարության խնդիրը ապահովել բոլոր անհրաժեշտ պայմանները, որպեսզի քաղաքացին իր արժանապատիվ աշխատանքով, իր արժանապատիվ հացը վաստակի։ Եվ ես առումով ես շատ կարևորում եմ սոցիալական աջակցության ծրագրերի եւ անապահովության գնահատման համակարգի են բարեփոխումները, որը մենք քննարկել ենք նախագծերի մակարդակով, մենք առաջիկայում հույս ունեմ, նաեւ ոչ թե հույս ունեմ,
Հույս ունեմ, որ սահմանված, պայմանավորված ժամկետներում մենք այդ ռազմավարությունները պիտի ընդունենք եւ մարդկանց հետ էլ շփումներ, օրինակ Հագարակ գյուղում այսպիսի մի դեպք եղավ, ես չգիտեմ այդ տեսանյութերով հերարցակվել է թե չի հերարցակվել, պարոն Մկրտչյան, ձեր ուշադրությունը ուզում եմ այդ դրվագի վրա հրավիրեմ։ Մի երիտասարդ ինձ ասում է, որ ինձ նպաստից կտրել են։ Ես էլ իրան ասում եմ, եղբայր, կներեք, բայց ես նայում եմ, գործունակես, առողջես, ինչի պետի պետությունը քեզ նպաստա, դու ի վիճակ ես աշխատել, ասել, որ Հայաստանում աշխատելու տեղ չկա, այսօր արդեն այդ թեման հրատապ չի։ Հա 18 թվականին մեզ ասում են, դե աշխատելու տեղ տվեք, աշխատենք, աշխատելու տեղ, հիմա հրատապ չի։ Այսօր ընկերությունները մեզ ասում են, մի քիչ էլ տենց նեղսրտած, մեղավոր, ասում են, դե չգիտենք, դուք ոչ կվերաբերվենք, բայց մենք ստիպված ենք դրսից պետք է աշխատուշ հրավիրենք, որովհետև տեղում չենք կարողանում ապահովել այդ խնդիրը։ Հիմա ես այդ հարգելանա նպաստ բաց ստանում, այդ դեպքում ես պիտի ինչի պիտի չստանամ։ Իր արձագանքն էլ շատ ճիշտ եւ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այդ փաստի վրա։ Այո, այս ընթացքում մենք շատ փոփոխություններ ենք արել, բազմաթիվ մարդկանց, որոնք չպտի բանանեն։ Իմիջալոց 18-19 թվերին, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, հա մենք հանում ենք, մարդիկ ամիսը 500 000 դրամ վարկ են փակում եւ պետությունից 30 000 դրամ 35 կամ չգիտեմ ինչքան որ ստանում են։ Մենք այդ աշխատանքը շատ արել ենք, բայց դա չի ավարտվի։ Հանկարծ մենք չմտածենք, թե այդ խնդիրը լուծել ենք։ Եվ այդ խնդիրը կա, եւ այդ խնդիրը էստեղ էլ պետք է ամեն ինչ դնել բանի թվայնացման եւ այդ թղթարարությունն է, որ այդ թղթերի արանքումը, որ շատ բան պետք է դնել թվայնացման եւ արհեստական ինտելեկտի վրա, որ անաչար մարդը գնահատի, ընդ որում հասանելիություն ունենալով բանկային համակարգերին, խաղադրույքներին, սրան նրան, եւ այդ գնահատականը տանք։ Եվ սա շատ կարեւոր հարց է, նաեւ այս հարցը ուշադրության կենտրոնում պահեք եւ մենք պետք է անարդար, տեսեք, շատ կարեւոր է, մարդը անարդարության զգացում ունի, ասում են, չի պետք իրանք ենթադրենք այդ նպաստը ստանան, որ իմ նման են, ես չստանամ։ Ես ինքնընդունում եմ, որ ինքը պետք է չստանա։ Ասում եմ, իմ խնդրեմն է նա, որ ես տեսնում եմ, որ ուրիշները ստանում են, որոնք իմ նման են։ Ապահովեք արդարությունը, ես ոչ մի պրետենզիա չունեմ կառավարության